Պարոն նախագահ, կարճ հարց ու պատասխան։ Մենակ կարճ։ Պարոն նախագահ, 44 օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովի զեկույցը ի վերջո հայտնվեց Ազգային ժողովի արխիվում։ Նախ ձեր դիրքորոշումը սրա առնչությամբ, հիմնավորում են ժամկետների ձգձգմամբ եւ այլն եւ այլն։ Ինչու նույնիսկ ոչ գաղտնի մասին հնարավորություն չտրվեց ծանոթանալ հանրությանը, ինչից են վախենում կամ եթե վախենում են։ Այո, ժողովի ուսումնասիրությունը, զեկույցը ուղարկել են արխիվ, բայց արդյոք կարողանալու են արխիվ ուղարկել իրենց մեղքը կապիտուլյացիայի համար։ Իհարկե չեն կարողանալու։ Իմ կարծիքով նա ստույգ տեղեկություն չի, զուտ կարծիք է։ Հանձնաժողովի ստեղծումից հետո հանձնաժողովականներն ասել են՝ հանգիստ աշխատեք, հետո կտեսնենք ինչ ա լինելու եւ այլն եւ այլն։ Եւ գիտակցաբար թույլ են տվել, որ հանձնաժողովը խախտի օրենքով նախատեսված ժամկետները ուսումնասիրության համար։ Այնուհետև մյուս թևին ասել են, դե որ խախտել են, ինչու եք բերում Ազգային ժողով, ինչու եք բերում քննարկման, ուղարկեք արխիվ։ Պարզ ա չէ, այնտեղ ուրիշ ինչ պիտի գտնեն։ Իրանք իրանց մեղքերն են այնտեղ գտնելու, այդ հանձնաժողովի ուսումնասիրություններում։ Իհարկե, կլինեն մարդիկ, այսպես ներդրված մարդիկ, ովքեր կփորձեն հեքիաթներ պատմել, բայց լավ, գերագույն գլխավոր հրամանատարը իրենք են, բոլոր հրամանատարները եղել են իրենց նշանակածները, ապա ինչ։ Հասկանում եմ, որ այնտեղ կարող են ասել, բա բանակում էս էր, բանակում էն էր եւ այլն, բայց այդպես ասողներին իհարկե միշտ պետք է պատասխանել հետեւյալը, որ ոչ Սերժ Սարգսյանը եւ ոչ էլ պաշտպանության նախարարը երբեք չեն հայտարարել, որ հայկական զինված ուժերը տարածաշրջանում ամենաազդեցիկներն են։ Բա այդ ոնց էր, որ տարածաշրջանում ամենաազդեցիկներն էին, այդ ոնց էր, որ միջմարտական մի դիրքի գրավման հետևանքով 70-ից ավել, 71 մարտական խաչով պարգևատրեց այդ հիմա իրենց կարծիքով անմարտունակ բանակի զինվորներին ու սպաներին։ Բա երեք նախագահները միասին վերցրած այդքան մարտական խաչ չեն շնորհել։ Բա այդ փաստերը հնարավոր չի ուղղակի մոռանալ, էլի։ Այնպես որ լաւ է նայել, որ արխիվ են ուղարկել, թող մնա, հետո կտեսնենք։ Պարոն նախագահ, երկրորդ նախագահը հայտարարեց, որ իր թիմը մասնակցելու է 2026-ի ընտրություններին, Հանրապետականը որոշում ունի արդեն։ Ես հաջողություն եմ ցանկանում բոլոր այն ուժերին, ովքեր արդեն որոշել են մասնակցել 2026 թվականի ընտրություններին։ Մենք որոշում չունենք, մենք զբաղված ենք այլ գործով, երբ որ դրա ժամանակը մեր կարծիքով կգա, մենք որոշում կայացնենք։ Այդ այլ գործի մասին դիտարկում է հնչել այսօր դարձյալ նույն ասուլիսի շրջանակում, ասել է՝ մենք մեր ստորագրությունը տվել ենք, սպասում ենք։ Դա այդ պրոցեսը, համագործակցությունը, ստորագրություններով միանալը ենթադրում էր ստորագրություն տալ եւ սպասել, թե այլ ենթադրելի գործողություններ պիտի լինեին, եւ իմպիչմենտի գործընթացի հաջորդ փուլը ո՞րն է, պարոն նախագահ, որովհետեւ ձեր նախաձեռնությունն է, ձեր ուժի։ Նախ այդ հարցի առաջին մեծ մասը 90%-ը ինձ չի ուղղված։ Խնդրում եմ ինձ ուղղված հարցեր տվեք, էլի։ Սա մեկ։ Երկրորդ փուլը իմպիչմենտ նախաձեռնողների հայտարարությունն արդեն կա։ Եվ ուզում եմ ասել, որ նախաձեռնողները մենք չենք եղել, մենք եղել ենք պաշտպանողները, մենք եղել ենք եւ կանք թեկնածու առաջադրողները, ինչի համար մենք, այդ բառը ես չեմ սիրում էլ ասեմ, հպարտ ենք, ինչի համար ես շնորհակալություն եմ հայտնում մեր թիմի բոլոր անդամներին, ովքեր այս գաղափարը պաշտպանեցին։ Հնարավորությունները փողոցի գեներացիայի մասին Անպայման դրանք հերթով լինելու են։ Եթե նորից եմ ասում, ուշադիր հետևեք իմպիչմենտ նախաձեռնողների նու էջերին, ասեմ, կամ նրանց խոսքին, կտեսնեք, որ արդեն հայտարարություն եղել է։ Եվ եթե ուզում եք, կարող եմ կրկնել։ Նրանք հայտարարել են, որ այս փուլը չեզոք, այսպես ասեմ, պատգամավորներին համոզելն է, որպեսզի նրանք միանան իմփիչմենտի գործընթացին։ Տեսնենք ժամանակը։ Պարոն նախագահ, դուք ասում եք, որ ձեզ համար Արցախի էջը երբեք չի կարող փակված համարվել, բայց փաստորեն այս իշխանությունները Արցախի էջը փակված են համարվում եւ արցախցիների վերադարձը իրատեսական չեն համարում։ Հիմա էլ եք կարծում, որ Արցախի էջը փակված չէ։ Այո։ Մեր տարբերությունը այս իշխանություններից միայն դա չի։ Մենք հսկայական հարյուրավոր տարբերություններ ունենք շատ սկզբունքային հարցերում։ Իհարկե փակված չի։ Դուք հնարավորություն ունեք ուսումնասիրելու, ես չեմ ասում, որ դա արդեն, չգիտեմ, կանխորոշեց Արցախի լինելու հարցը, բայց նայեք, թե Միացյալ Նահանգների կոնգրեսականները ինչ առաջարկություն են մտցրել Կոնգրես։ Նայեք, տեսեք, թե ռուսական վերլուծաբանները ինչպիսի եզրակացություններ են արել եւ ինչ առաջարկություններ ունեն։ Ես չեմ ասում, որ դրանք արդեն որոշված պետությունների կողմից որոշված հանգամանքներ են, բայց դրանք կարևոր հանգամանքներ են։ Իսկ վերադարձ Արցախը կմնա հայկական, եթե մեր ուղեղների մեջ, բոլորիս ուղեղների մեջ այն լինի հայկական։ Բայց այ հիմիկվա իշխանությունները կարծես միայն տարածքային վեճ են դիտարկում եւ այդտեղ էլ Ալմաթայի հռչակագրին են հղում տալիս, տարածքային ամբողջականության մասին դրույթ կա, մինչդեռ մադրիդյան սկզբունքները, Կազանը ավելի շատ Արցախի ինքնորոշման իրավունքի մասին էին։ Ինչու դուրս մնաց այս ինքնորոշման իրավունքը։ Տեսեք, էլի, մեր Ալմաթայի հռչակագիրը, նորից եմ ասում, ուղղակի որևէ տեղ այսպես փրփուրներից կախվելու պատմության նման է։ Ալմաթայի հռչակագիրը չի կարող լինել որպես հիմք։ Լավ, իրենք փորձում են դա անել։ Այդ դեպքում մեկ այլ բան ասեմ։ Ալմաթայի հռչակագրից բառացիորեն ամիսներ առաջ եղել է արդեն հայ-ադրբեջանական սահմանների դելիմիտացիան, դեմարկացիան։ Բա ինչու դրանով չեն առաջնորդվում։ Ինչու են նորից անում դա։ Դա անհասկանալի է, հասկանալ չի կարելի։ Հնարավոր չի 3-4 փաստ համադրել եւ ասել՝ էս է։ Այս մարդիկ ուժի զորով ուզում են ամեն ինչ ուտեցնել մեր ժողովրդին։ Եթե դա ընկալելի է, դրա դեմ առաջի հերթին վստահ եմ, որ նորմալ լրատվամիջոցներն ու լրագրողները պետք է պայքարեն, էլի։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, որ իր խաղաղության հայեցակարգը տարբերվում է Նիկոլ Փաշինյանի հայեցակարգից։ Դուք համաձայն եք դրա հետ։ Բայց դուք ինչի եք ուրիշների ասածները, իմ մեկնաբանությունները հարցնում։ Ես չեմ ուզում որևէ եք եղել, գործընթացներին ծանոթ եք։ Ամեն ինչին ես ծանոթ եմ։ Այ եթե դուք անուն չտաք, ասեք, այսպիսի բան կա, ես կարող եմ ասել, բայց դուք ինձ ստիպում եք, որպեսզի ես մեկնաբանեմ երկրորդ նախագահին, առաջին նախագահին, վաղը ինձ ստիպելու եք, որպեսզի ես մեկնաբանեմ, չգիտեմ, մեկ ուրիշ մարդու։ Ես ով մեկնաբան չեմ քաղաքական։ Համաձայն եք առաջին նախագահի խաղաղության հայեցակարգի հետ, այսպես ձևակերպենք հարցը։ Լավ, մի կողմ թողնենք Նիկոլ Փաշինյանը, տարբերվում է։ Էլ եմ նույն բանն ասում, էլի։ Ես չգիտեմ ինչի մասին եք դուք խոսում։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը մանրամասներն շարադրի, ինչի մասին է խոսքը, այն ժամանակ ես ինչ թե թևակի շատ կարող եմ դրան անդրադառնալ։ Պարոն նախագահ, եւ այդ վաշինգտոնյան փաստաթղթի հետ կապված ի վերջո Ալիևը անվանում է Զանգեզուրի միջանցք։ Փորձենք հասկանանք հիմա Թրամփի ուղի, թե Զանգեզուրի միջանցք։ Բայց մենակ Ալիևն է դա անվանում։ Բոլորն են, բացի այսօրվա Հայաստանի կառավարչից, բոլորը դրան Զանգեզուրի միջանցք են անվանում։ Բոլորը այդպես են, ասինքն ադրբեջանցիները, թուրքերը, վաղուց են, չէ, դրա մասին խոսել։ Բա այն ժամանակ չեն ասել, չէ, վերցնենք մեկի անունով դնենք, մյուսի անունով դնենք, դնենք Զանգեզուրի միջանցք, էլի։ Ասինքն ես դեմ չեմ ուրիշ ժողովուրդների անվտանգության ապահովմանը, իրենց երազանքները իրականացնելու ձգտումը, բայց այդ երազանքները իրականացնելու ձգտումը չպետք է մեկը ուրիշներին ճնշի։ Այսօրվա Հայաստանի կառավարիչն ասում է, ուզում եք Թուրանը միանա, Դե միանա թող։ Այսինքն չեմ հասկանում ինքը որ երկրի կառավարիչն է, էլի, անկեղծ չեմ հասկանում, որ ժողովրդի ներկայացուցիչն է։ Պարոն նախագահ, նաև խնդրեմ անդրադառնաք Միքայել Սրբազանի ազատազրկմանը, դատարանը 2 տարի 6 ամսով ազատազրկեց հոգևորականին փաստացի խոսքի համար, թեև նշում են, որ իշխանազավթման կոչ է, այլ պաշտոնական մեղադրանքն այդպիսին է։ Ձեր վերաբերմունքը այս որոշմանը եւ առհասարակ հայ առաքելական եկեղեցու շուրջ չդադարող թիրախավորմանը։ Բայց ես արդեն մի անգամ անդրադարձել եմ եւ ասել եմ, որ ուղղակի դա անհեթեթություն է։ Ոչ միայն խոսքի համար բանտ նստեցնելը, այլ այդ խոսքը նույնիսկ տեղ չի հասել։ Ես ասում եմ Միքայել Սրբազանին, ես վերջին 7 տարիների ընթացքում հնարավորություն չեմ ունեցել շփվելու։ Այսինքն Միքայել Սրբազանը այնքան միամիտ է, որ հրապարակավ ինձ կոչ է անում, որպեսզի ես մի գեներալ գտնեմ, որպեսզի ռազմական հեղաշրջում լինի։ Արդեն խոսքը ասել է։ Այդ ասելու համար, որ նստեցնելը լավ է, մեր իշխանության ժամանակ ինքը 140 անգամ կարող էր նստել։ Ինքը։ Բա ինքը ով։ Պարոն նախագահ, հնարավոր է համարում եք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ դաշինքով ընտրությունների մասնակցելը։ Այդպիսի գաղափար ընդհանրապես չի եղել։ Չի եղել։ Բա եթե չեմ սխալվում, Լևոն Զուրաբյանը հայտարարեց, չէ, որ ասեց իրենք չեն պատրաստվում այդպիսի բանի։ Բայց որտեղից եք այդ վերցրել, այդ գաղափարը որտեղից եք վերցրել, ես չեմ հասկանում։ Թե ուրիշ հարցեր չունեք, ուղղակի ինչ որ այսպես մտածում եք ինչ որ բան։ Միանգամից 4 գործ ձեր վերաբերյալ դատարան ուղարկվեց, ինչով է պայմանավորված, ինչով։ Միանգամից ինչ։ 4 գործ ձեր վերաբերյալ ուղարկվեց դատարան, ասենք մի գործ։ Կտեսնեք, հերթով կտեսնեք էլ այդ գործերը ինչպիսին են։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Այն իշխանությունը, այն կառավարիչները, ովքեր 3 անգամ մեծացրել են Եռաբլուրը, ինձ մեղադրում են, փորձում են մեղադրել իբր Եռաբլուրի հողերը վաճառելու մեջ։ Այնինչ այդ հողերը ունեն կոնկրետ հասցե, շատ կոնկրետ հասցե։ Իսակովի պողոտա։ Ձեր կարծիքով իրենք ինչու են այդպես բանա Եռաբլուրին հարակից տարածքներ։ Կարող է հայերենը լավ չեն հասկանում։ Հայերենում հարակից նշանակում է շատ մոտիկ, չէ՞, այդպես է, չէ՞ նշանակում։ Դե որևէ կերպ հնարավոր է, ենթադրենք, Իսակովի այստեղից գնալուց ձախակողմյան հատվածը համեմատել, ասել, որ Եռաբլուրին կպած է։ Էլ աջակողմյանը մեկ ուրիշ էլի։ Ես նման հրապարակում արել եմ հենց այդ թեմայով, որ Եռաբլուրին հարակից տարածքներ են եւ ոչ թե Եռաբլուրը եւ Պաշտպանության նախարարությանը պատկանող, բայց այնուամենայնիվ Պաշտպանության նախարարությանը պատկանող Իսակովի պողոտայում գտնվող հողերը վաճառվել են, դուք այդ ժամանակ եղել եք նախարար, ինչու են վաճառվել այդ հողերը եւ այս մեղադրանքի վերաբերյալ ձեր դիրքը։ Ես որտեղ ծառայել եմ Հայաստանի Հանրապետությունում, որ կառույցներում ծառայել եմ, ես միշտ փորձել եմ նպաստել այդ կառույցների կայացմանը, այդ թվում նաև շենքերի, շենքային պայմանների բարելավման առումով։ Ես խորապես համոզված եմ եղել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արժանի են ունենալու Պաշտպանության նախարարություն, լավ, եւ Պաշտպանության նախարարության համապատասխան համալիր։ Ընդ որում, այդ աշխատանքները ես սկսել եմ դեռևս իմ առաջին պաշտպանության նախարար եղած ժամանակահատվածում, 94 թվականի վերջից արդեն սկսել էինք այդ գործընթացը։ Եւ համարում եմ, որ դա ճիշտ մոտեցում է, շատ ճիշտ։ Ու մենակ պաշտպանության նախարարությունում չի։ Անվտանգության խորհուրդը ունեցավ իր շենքային պայմանները, նախագահականում բարելավեցին շենքային պայմանները, դա կառույցի բաղկացուցիչ մաս է նորմալ աշխատելու։ Հարցրեք ազգային անվտանգության նախարարության այն 95 թվականից աշխատող աշխատակիցներին, արդյոք բարելավել են իրենց շենքային պայմանները, արդյոք մթնոլորտը այնտեղ փոխվել է։ Արել ենք, այո, արել ենք։ Եւ հիմա վերցնել այսօրվա գներով համարել 20 տարի առաջվա վաճառքի գները, դե ինչ ասեմ, ինքներդ էլի եզրակացություն արեք։ Նայեք, ես լուսաբանում եմ նաև այս զուգահեռ քննվող Վաչագան Ղազարյանի վերաբերյալ գործը եւ այս գործի շրջանակներում եւ եւս մեկ անձի, ով պաշտպանության նախարարությունում էր աշխատել, հիմա չեմ հիշում հստակ անունը, այ այստեղ ասում է, որ արտաբյուջե է ուղարկվել, պաշտպանական կողմը ասում է, որ Արա, որ ծախսվել այդ միջոցները, վաճառքից գոյացած գումարները արտաբյուջե են։ Այո, այդ ամբողջ միջոցները ծախսվել են պաշտպանության նախարարության համալիրը կառուցելու նպատակին, առանց որևէ բան։ Եվ այստեղ նաև Հայաստանի նախագահը այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանն էր, չէ՞։ Եվ նաև Տոյոտա Երևանը այստեղ հողատարածքներ է գնել, շատ քննարկվում է այս հարցը, ինչպես ստացվեց, այսինքն դուք տեղյակ եղել եք Տոյոտա Երևան Ռոբերտ Քոչարյանի որդուն հողատարածք վաճառելու Ոչ, տեղյակ չեմ եղել եւ դատաքննության ժամանակ վստահ եմ այդ հարցերը ինձ տալու են, դուք ուշադիր կհետևեք։ Ես տեղյակ չեմ եղել, որովհետեւ այդ հողերը կարող էին ձեռք բերել յուրաքանչյուր ոք, ով ուներ գումար եւ ցանկություն այդտեղ հող ձեռք բերելու։ Թող գտնեն 1, 2, 5 մարդ, իրական մարդ, ով ուզել է այնտեղից հող ձեռք բերի, իրան ուղղակի մերժել են։ Հնարավոր է տեղյակ լինեք, ներկայիս իշխանությունների մեջ, պատգամավորների մեջ կան անձինք, որոնք այդ տարածքում հող են ձեռք բերել։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Ես ընդհանրապես ուրիշների գույքերով տենց առանձնապես չեմ հետաքրքրվում, էլի։ Դե ամեն դեպքում պաշտպանության նախարար եղած ժամանակ, եթե պաշտպանության նախարարությանը պատկանող հողեր վաճառվել են, կարելի է հետաքրքրվել այդտեղ։ Ես ասել եմ քննության ժամանակ, հիմա էլ կրկնում եմ, ես հայտարարել եմ պաշտպանության նախարարությունում, ասել եմ տղաներ, ովքեր ցանկություն ունեն այստեղից հող ձեռք բերելու, նվազագույն գինը այսքան է, ով ուզում է թող ձեռք բերի, ով ուզում ձեռք է բերել։ Ես կարծում եմ, եթե պաշտպանության նախարարության համալիրը կառուցվեր այսօր, 5 անգամ ավելի շատ գումար կծախսի։ Մի փողոց ասֆալտապատելու վրա են այդպիսի գումարներ ծախսում։